ընկերներ, ողջ ունում եմ բոլորին։ Այսօր յուրահատուկ օր է ինձ համար, որովհետև վերջապես մեր online business project-ը հյուր է իմ քաղաքում։ Արտաշատ քաղաքում։ Եկեք շնորհակալություն հայտնենք նաև Արարատ ռեստորանային համալիրին այդ գեղեցիկ սրահը մեզ տրամադրելու համար։ Այսօր սեմինարը կպարեմ ես, արծաթյա տնորեն Նարինե Գրիգորյանը։ Դե ինչ, հուսով եմ հեռախոսները արդեն անձայն բջիջի վրա են, և մինչ սեմինարը սկսելը հուսով եմ բալիկներ չկա սրահում, որովհետև այսօր մենք գործնական հանդիպման ենք, բալիկներին ճանապարհում ենք հայրիկների մոտ խաղալու։ Սեմինարը սկսենք ձեզ ծանոթացնելով մեր պրոյեկտի տնորենների, մեր գործընկերուհիների, այսօրվա սեմինարը բարող խոսնակների հետ, և բուրըն ծամփահարեք մեր պրոյեկտի հիմնադիր, հզոր ուժ, բոլորիս ապակ գործընկերուհի, մեզ օրինակ բիզնեսում, էլիտար տնորեն Քնարի Խաչատրյան։ Ներկայացնել ձեզ այն մարդն է, ով ինձ հրավիրեց մեր ծրագիր և օգնեց անցնել հաջողության ճանապարհով, ոսկյա տնորեն Նային Ռասաթյան։ Առանձնահատուկ եկեք ծափարենք նաև ավագ տնորեն Արմինե Գրիգորյանին։ Մեր Արմինե Գրիգորյանը իր ամուսնու աջակցությամբ իրականացնում է առևտրական ծրագիր Արարատի մարզում։ Մենք այսօր հյուր ունենք Գյումրիից ավագ տնորեն Սվետա Պալյան։ Ձեզ եմ ցանկանում ներկայացնել նաև մեր հաջորդ ոսկին, համեստ, բարի, աշխատասեր ոսկյա տնորեն Լուսինե Ավանեսյան։ Ողջունենք նաև մեր ապակ տնորեն Մարի Սարգսյանին։ Մենք յուրահատուկ հյուր ունենք նկարչուհի, շատ հայտնի տնորեն մեր պրոյեկտում Ռուզաննա Մկրչյան, Ռուզիկը Ռուզանով։ Ներկայացնեմ մեր հաջորդ հաջողակ կանանց մեր բիզնեսում տնորեն Նարինե Ալեքսանյան։ Ողջունենք Լիլիթ Մարկարյան, ողջունենք Արտինե Կարապետյան, ավագ ողջունենք Անահիտ Պապիկյան, և իմ թիմում արդեն խելացի տնորեն, բարի համեստ գեղեցկուհի Անի Հովանեսյան։ Հոսկս փոխանցում եմ և եկեք ողջունենք երիտասարդ բազմազավակ մայրիկ մեր պրոյեկտում տնորեն Անի Նալբանդյանին։ Ողջույն սիրելի գոլեկաներ, ուզում եմ ողջունել բոլորից, շատ ուրախ եմ, որ գտնում եմ այս շքեղ դահլիճում։ Եվ մինչ ելույթը սկսելը, նախ շնորհակալություն եմ հայտնում Նարինեին, որ ինձ ներկայացրեց, և նաև ուզում եմ, որ մենք ողջունենք ինքներս մեզ, որովհետև մենք դրան արժանի ենք։ Այսօր ես պատմելու եմ իմ հաջողության պատմությունը, մի փոքր հուզված եմ, որովհետև առաջին անգամ եմ ելույթ ունենում, այսքան շատ խելացի ու արդեն հաջողության հասած կանանց առջև, բայց մինչ այդ ուզում եմ ձեզ մի հարց ըղել, ուզում եմ, որ պատասխանեք, ով է այս դահլիճում ամենակարևոր մարդը, ով կպատասխանի։ Այո, սիրելիներս, ամենա կարևոր մարդը այս դահլիճում հենց դուք եք, հենց մենք, ես ու բոլորս։
որովհետև այսօր այստեղ ենք եւ կայացրել ենք ամենակարևոր որոշումը՝ լինել հաջողակ եւ հասնել հաջողության։ Ես պատմեմ իմ մասին։ Ես Անին եմ, Նալբանդյան, Երևանից եմ, 31 տարեկան եմ, բազմազավակ մայրիկ եմ, 3 որդի ունեմ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանը, մասնագիտությամբ արվեստաբան եմ։ Կհարցնեք, ինչ գործ ունեմ այստեղ, լինելով արվեստաբան, պատմեմ մեծ սիրով, ուրեմն իմ ճանապարհը սկսվել է նրանից, որ շատ տարբեր աշխատանքային, տարբեր վայրերում եմ փորձել ինքս ինձ, բայց քանի որ ամուսնացա, ու բալիկներ ունեցա եւ այդպես շարունակեցի դրսում աշխատանքը, հնարավոր չէ թե փոքրիկ 3 բալիկ, բայց անընդհատ փնտրտուքների մեջ էի, փնտրում էի որևէ եկամտի աղբյուր, որովհետեւ չեմ սիրում կախված լինել, միշտ սիրել եմ անկախ լինել։ Եվ փոքր բալիկս 7 ամսական էր, միջնեկս 2, մեծս 3 տարեկան։ Բնականաբար փորձում էի ինչ-որ բան գտնել online տիրույթում, հակառակ դեպքում չէի կարող աշխատել, եւ մի օր հանդիպեցի Լուսինեին։ Ինտերնետում հանդիպեցի Լուսինեին, մենք շփվեցինք, ծանոթացանք Լուսինեի հետ, շատ ջերմ շփում էր, բայց եւ ես գրանցվեցի, իմ առաջին գնումը արեցի եւ 2 ամիս դաթար տվեցի։ Չգիտեմ, ձեզ մոտ արդյոք եղել է դաթար թե ոչ, բայց ինձ խանգարեց հենց ճարաբաստիկ շրջապատի կարծիքը, որովհետեւ նախ ընտանիքում ինձ ոչ մեկ չողջունեց, ոչ մեկ չսատարեց, հա նույնիսկ իմ ամուսինը սկզբում չէր հավատում ինձ, բայց եվ նաև ինձ ասացին, որ ես ինչ-որ բուրգի մեջ եմ մտել, ինձ խաբելու են եւ այլն, եւ ես վախեցա։ Վախեցա ու 2 ամիս ոչինչ չարեցի, նույնիսկ Լուսինեից էի ամաչում, այ զանգե ինչ-որ բան ասեի, այդպես չգիտեմ, սպասում է ինչ-որ բանի, բայց բնականաբար ոչ թե ես իմ ուժերից վախեցա, հավստահ չէ իմ ուժերի վրա, ուղղակի հենց այդ կարծիքից վախեցա շրջապատի ու կանգառա։ Բայց Փառք Աստծո, չգիտեմ, ես անընդհատ հետևում էի, հա, եւ երևի Աստծո օգնությամբ ես գտա այն ճանապարհը, ես ինքնուրույն որոշեցի ուսումնասիրել ոլորտը եւ չլսել ոչ մեկի։ Ինքնուրույն ուսումնասիրեցի եւ հասկացա, որ ես պետք է փորձեմ ինքս ինձ, իմ ուժերը, եւ կատարեցի այն կարեւոր զանգը, որը փոխելու էր իմ կյանքը եւ որը փոխելու էր իմ կյանքի հետագա ընթացքը։ Ես զանգեցի Լուսինեին, մենք շփվեցինք եւ ես սկսեցի։ Ես սկսել եմ առանց դաթարների, կանգ չեմ առել ոչ մի վարկյան, ամեն վարկյան կապի մեջ եմ եղել անընդհատ իմ նաստավնիկների հետ, ովքեր ինձ շատ-շատ են օգնել իմ ճանապարհին, եւ ես շնորհակալ եմ բոլորից, հա, ովքեր ինձ չեն հավատացել այս ընթացքում, իմ ճանապարհի ընթացքում, նույնիսկ ամուսնուս եմ շնորհակալ, որովհետեւ գուցե նաև դա ինձ օգնել, ուշ տվել, որ ես կարողանամ հաղթահարել դժվարությունները եւ այսօր հասնել հաջողության։ Այսօր ես տնօրեն եմ պրոյեկտում, ունեմ շատ մեծ նպատակներ, ասեմ նաև, որ այն ընթացքում, որ ինձ ոչ մեկ չէր հավատում, միայն իմ նաստավնիկներն են կողքին եղել, Լուսինեն եւ Քնարիկը, միշտ ամենադժվար պահերին միշտ Քնարիկն էր ցանկում Լուսինեի հետ ինձ ջիգիտամ սառցանցուղ էին անում, ասած Քնարիկի, եւ այնպես ես շարունակում եմ։ Ունեմ շատ նպատակներ, այս տարի պլանավորել եմ արծաթե ստատուս եւ կանգ չեմ առնելու ու հասնելու եմ իմ բոլոր նպատակների։ Եվ ես կուզեմ նաև խոսել մի փոքր մի քանի սխալների մասին, որոնք անում են սկսնակները, հա, երբ որ գալիս են ցանցային մարքեթինգի բիզնես։ Նախ առաջինը, սկսնակները վախենում են արագ ստարտից, հա, վախենում են սկսել, միշտ սպասում են ինչ-որ հարմար ժամանակի։ Իսկ կարող եք ասել այստեղ բոլորը, կա արդյոք մեր կյանքում հարմար ժամանակ սկսելու համար։ Պատասխանեք։ Այո, իհարկե չկա հարմար ժամանակ, որովհետև միշտ լինում են ինչ-որ խոչընդոտներ, որոնք մեզ կանգնեցնում են
Առաջին հերթին ինքներս մենք, մեզ, եւ երկրորդ հերթին արտաքին տարբեր խոչընդոտներ։ Եվ ամենահարմար ժամանակը սկսելու համար հենց այս պահն է։ Եվ ովքեր դեռ որոշում չեն կայացրել կամ մտածում են, ես ուղղակի ձեզ խորհուրդ եմ տալիս այս սեմինարից հետո նույնիսկ 1 ժամ չանցկացնել առանց գործելու։ Անմիջապես անցեք գործի։ Դե գործել արդեն ինքներդ, հա, ձեր խորհրդատուներից ես կօգնեմ ինչից սկսել եւ ուր գնալ, բայց սկսեք, ամենակարևորը քայլ արեք։ Հաջորդը չեն կարևորում նաստավնիկի հետ անընդհատ կապը, հա, որովհետեւ եթե մենք անընդհատ կապի մեջ չլինենք մեր նաստավնիկների հետ, բնականաբար մենք, նու, կսխալվենք կամ, չգիտեմ, դա շատ կարևոր է եւ մոտիվացիայի առումով, եւ առհասարակ ես մինչեւ հիմա ներկապային տնորեն եմ, 1 օր առանց իմ Լուսինեի չեմ անցկացրել, այսինքն 1 օր չկա, որ ես Լուսինեին չզանգահարեմ եւ մենք չզրուցենք, թեկուզ ուղղակի։ Հաջորդ սխալը սեփական խանութը փոխելու որոշումն է, հա, շատ դժվարությամբ են լիարժեքորեն փոխում խանութը, չհասկանալով այն կարևոր նշանակությունը, որ ունի հենց գնորդի, հենց այդ ուրաման գործոնը, գնայդեք, եւ բնականաբար, եթե մենք ընկերություն ենք ներկայացնում, մենք պետք է լիարժեքորեն ծանոթ լինենք, հա, մեր ապրանքատեսականոն, որպեսզի կարողանանք լիարժեք ներկայացնել եւ վստահ ներկայացնել մեր ընկերությունը։ Հաջորդը, փորձում են ինքնուրույն գործել, հա, բոլորս այստեղ ովքեր եկել են, բոլոր տնորենները, մենք գալիս ենք եւ ոգևորվածությունից սկսում ենք ինքնուրույն ինչ-որ քայլեր անել, բնականաբար նաեւ սխալվում ենք, եւ շատ սկսնակներ են, հա, օրինակ գալիս են ոգևորված, սկսում են իրենց ծանոթներին պատմել բիզնեսի մասին, եւ այդպես բիզնեսի հենց սկզբում շատ-շատ ծանոթների այդպես կորցնում ենք։ Եվ այսպես կարող եմ անհամար, հա, սխալներ ես թվել, շատ-շատ են սխալները, բայց եկեք համաձայնվենք, որ եթե մենք չսխալվենք, մենք չենք կարող զարգանալ, մենք չենք կարող առաջ գնալ։ Եվ առանց սխալ, եթե մենք չենք սխալվում, ուրեմն մենք չենք գործում, մենք ոչինչ չենք անում, համաձայն եք ինձ հետ։ Այո, շատ լավ։ Դե ուրեմն, սիրելիներս, ցանկանում եմ, որ շատ գործեք եւ շատ սխալվեք, որպեսզի հաջողությունը ձերը լինի։ Այսքանն էր իմ ելույթը, ուզում եմ խոսքս փոխանցել իմ ամենա-ամենա իմ նաստավնիկին, ում շնորհիվ այս պրոյեկտում եմ եւ ում շնորհիվ նաեւ ճանաչում եմ բոլորիդ, եւ անչափ շնորհակալ եմ եւ հպարտ եմ դրա համար։ Լուսինե Հովանեսյան, Ոսկյա տնորեն Ֆաբերլիկ ընկերությունում։ Ողջույն բոլորին, շնորհակալ եմ Անին կսպասի, որովհետև հենց հիմա Անին ես հանձնելու եմ սերտիֆիկատ Արտաշատ քաղաքում բիզնես սեմինար վարելու համար Քնարիկ Խաչատրյանի կողմից նաև, անջան ստացի։ Շնորհակալ եմ Անին ինձ գեղեցիկ ներկայացնելու համար, դու էլ իմ շատ սիրելին ես, նորից ողջունում եմ բոլորին, եւ ուզում եմ ասել, որ անչափ ուրախ եմ այստեղ գտնվելու եւ առաջիկա մի քանի րոպեները ձեզ հետ անցկացնելու համար։ Արդեն Անին նշեց, ես Հովանեսյան Լուսինեն եմ, 4.5 տարի է գրեթե ունեմ իմ համագործակցությունը Ֆաբերլիկ online business project-ում, վարում եմ միջազգային բիզնես, և փորձում եմ այս տարիների ընթացքում եւ շարունակում եմ փորձել շատ կանանց ու աղջիկներին լինել օգտակար, պատմել նրանց մի հնարավորության մասին, որը փոխեց իմ կյանքը, փոխեց մի տնային տտեսուհու ստատուս, դրա համար ես երբեմն ավելի շատ կանգ եմ առնում հենց տնային տտեսուհիների հետ, իրենց հետ ավելի շատ եմ ցանկանում շփվել ու պատմել այս մասին, որովհետև նրանց պատկերացումները մի քիչ այլ են։ Քանի որ մենք անում ենք ցանցային բիզնես, հետևաբար ցանցային բիզնեսը զարգացնելու եւ հաջողելու համար
պետք է զարգացնել որոշակի հմտություններ կամ հատկանիշներ, որոնք պետք են ցանկացած սիտիվիկին։ Եկեք խոսենք այսօր հենց մի քանի այդ հմտությունների մասին, որոնք ունի, արդեն ունի, հա, պրոֆեսիոնալ սիտիվիկը ցանցային բիզնեսը զարգացնելու և հաջողելու համար։ Գիտեք, երբ որ ես սկսեցի բիզնեսը, այսինքն այն պահից, երբ որ ես գիտակցեցի, որ ես անում եմ իմ բիզնեսը և ոչ թե ուրիշի բիզնեսը, ես հասկացա, որ հենց այդ պահից սկսվեց իմ նոր ուսուցումը, ինքնակրթվելու ճանապարհը, զարգանալու ճանապարհը։ Մինչ այդ ինձ թվում էր, ես ամեն ինչ գիտեմ, որովհետև ես սովորել եմ ինչ-որ, հա, ունեմ կրթություն, մասնագիտություն, բայց երբ սկսեցի այս նոր ոլորտը ուսումնասիրել, հասկացա, որ շատ լուրջ մասնագիտություն եմ սկսում։ Եվ այս մասնագիտությունը զարգացնելու համար, կայանալու համար պետք են մի քանի հմտություններ։ 5-6 հմտություն եմ առանձնացրել, բայց կխոսեմ մի քանիսի մասին ավելի մանրամասն։ Ես կարծում եմ, որ բոլորիդ ինձ հետ կհամաձայնեն նույնպես այստեղ գտնվող արդեն հաջողակ կանայք, որ ամենակարևոր հմտությունը դա հաղորդակցման հմտությունն է, բանավոր և գրավոր խոսքի հմտությունը, այսինքն խոսքը, հա, որովհետև հաղորդակցվելով մենք ինչ ենք կարողանում անել, արդեն հմուտ-սիտիվիկը կարողանում է հաղորդակցման միջոցով անծանոթ մարդուն, թեկուզ ծանոթ մարդուն անձնային շփումից, անձնական շփումներից տանեն դեպի գործնական շփումներ և գործնական հարաբերություններ։ Հաղորդակցման ընթացքում, այսինքն ոչ թե ընթացքում, այլ այդ զարգացման ընթացքում, ուրեմն կարևորում եմ մի քանի տարեր, ուրեմն դրանք լսելու ունակությունն է, դիմացին լսելու ունակությունը, ես հիշում եմ, երբ որ ինձ իմ խորհրդատուն Քնարիկը զանգում էր, պատմում էր, ինչ-որ ինձ ուղություններ էր ցույց տալիս, իմ մոտ հենց առաջին մի քանի ամիսը մենակ այդ լսելու կարելի ասել ունակությունն էր ինձ մոտ, ես անընդհատ փորձում էի լսել, բայց հետո հենց այդ բնականաբար միայն դրանով չես սահմանափակվի, որովհետև ես միայն լսելով և սովորելով հասկանում էի, որ բիզնեսս չեմ զարգացնի, իսկական բիզնեսը զարգացնելու համար, հա, սիտիվիկը ինքը բացի լսելու հատկությունը նաև պետք է կիրառի այդ ամենը և անցնի ավելի շատ գործնականի։ Հաղորդակցման ընթացքում, երբ որ մենք շփվում ենք մարդկանց մոտ, շատ կարևոր է նաև համբերատար լինելու, ես կարևորում եմ նաև մարդու կեցվածքը, մարդու հայացքը, ինչպես է նա օրինակ իր դիմացինի հետ, հա, անգամ շարժու ձևը։ Գիտեք, հիմնականում մեր աշխատանքը, երբ որ մենք շատ ժամանակ անում ենք ավելի շուտ տանից, հա, հեռախոսազրույցի միջոցով, ոչ այդքան դեմարտեր, ես նույնիսկ այստեղ կարևորում եմ անգամ, երբ որ մենք զրուցում ենք, մարդու, այսպես ոնց ասեմ, հեռախոսով խոսելու ընթացքում շատերը մտածում են, դե խոսում ենք հեռախոսով, մեզ ոչ տեսնում են, ոչ լսում են, բայց շատ կարևոր է նաև այդ ընթացքում էլի քո տեսքը, քո կեցվածքը, քո ձայնը, ինչ տրամադրվածությամբ ես դու խոսում այդ մարդու հետ, հա, անգամ քո բերանում ուտելիք կա, ջուր ես խմում, դրանք շատ կարևոր փոքր մանրուքներ են, որոնք էլի պետք է հաշվի առնել։ Հաղորդակցման խոսքի զարգացման ընթացքում պետք է նաև զարգացնել ինքնավստահությունը, այսինքն ունենալ ինքնավստահություն, գնալ դեպի պրոֆեսիոնալիզմը ինչ առումով, օրինակ ուզում եմ վերել բիզնեսի պրեզենտացիայի առումով, հա, եթե սիտիվիկը ունի ինքնավստահություն, եթե ինքը արդեն որոշակի հմտություններ ունի, իր բիզնեսի պրեզենտացիան պետք է ներկայացնի այնպես, որ դիմացինի պատկերացումները, օրինակ Վաբերնիկի հանդեպ, փոխվեն, որովհետև ի սկզբանե դիմացինը, երբ որ
այսպես արդեն տրամադրված ինքը գիտի դու ինչ ես իրեն ներկայացնելու իր կարծիքով, իսկ ինքը ինչ գիտի, ինքը գիտի, որ դե Faber-Lic է փայլուն կատալոգ, մի քանի շամպուին կամ ինչ որ օծանելիք ու դու պետք է վաճառք անես։ Ասեմ, այդ ընթացքում, եթե դու ունես պրոֆեսիոնալիզմ, դու նախ չպետք է, հա, հակաճառես քո դիմացինին, ես այդպես եմ կարծում, չգիտեմ, դուք առնչվել եք կամ արդեն կիրառում եք այդ հմտությունները, ես միշտ համաձայնվում եմ այդ պահին, եթե անգամ պատասխանը կամ չգիտեմ մոտեցումը իմ սրտով չէ, ասում է դե Faber-Lic-ով կատալոգներով վաճառք է, այդտեղ մի փոքր դադար է տալիս պրոֆեսիոնալ կամ համոզ սիտիվիկը և ասում է, նու համաձայն եմ քեզ հետ, այո, կարելի է Faber-Lic-ով վաճառք անել, կարելի է նաև կատալոգները ցույց տալ, իսկ դու վստահ ես, որ ամեն ամիս այդ վաճառքով 300,000 դրամ կամ ավելի փող կվաստակես, կամ դու վստահ ես, որ մեկ շաբաթ ոչինչ չվաճառես, քո եկամուտները կաճեն։ Այ եթե դու ինձ թույլ տաս և տրամադրես 5 րոպե ազատ ժամանակ, 5 րոպե ժամանակ, ես քեզ կպատմեմ մի հնարավորության մասին, որ անգամ քնածդ ժամանակ քո բանկային հաշիվը կլցվի։ Ունես այդքան ժամանակ ինձ լսելու։ Եվ կարծում եմ, որ այդպիսի, հա, նմանատիպ մոտեցումից կամ խոսակցությունից հետո դիմացինի պատկերացումները իսկ կարելի ասել կփոխվեն և կունենակ հաջող գործարք։ Ես այս մասին ասելով նաև ուզում եմ այստեղ ավելացնել, որ թեկուզ այդ հմտությունները ինձ մոտ ի սկզբանե չի եղել, դրանք զարգացել են հենց այս ընթացքում ու շարունակում եմ զարգացնել, որովհետև կա ստատիստիկա, օրինակ մի ժամանակ ես հնարավոր է 10 հոգուց մեկ հոգու հետ գործարք չկնքեի, չգրանցեի, բայց զուգահեռ դրան իմ նաստավնիկը 10-ից 8-ի գրանցում էր, կամ ես գրանցում էի, պատվեր չէին անում, բայց զուգահեռ դրան իմ նաստավնիկը և գրանցում էր և պատվերներ էին անում, մտածում էի, ասում է ինքը տնորեն է, ինքը շատ փող է աշխատում, մարդիկ գնում են իր հետևից, բնականաբար թյուր կարծիք էր, ու այստեղ էլի պետք էր զարգանալ ու ավելի շատ ինքնակրթվել։ Ուզում եմ շատ կարճ փոքր օրինակ իմ օրինակից ասել, ես ինչպես եմ աշխատել հենց իմ խոսքի զարգացման վրա, թեպետ լիքը աշխատելու տեղ ունում էլի, ինչքան էլ որ սովորում ես, ես ինչ էի անում, շատ լավ հիշում եմ հենց էլի իմ նաստավնիկի օգնությամբ, ասում էր կանգնիր հայելու առաջ ու շատ խոսա, տեքստը տալիս էր այնքան կարդա բարձրաձայն, միայն թե տանը կողքդ վարդ չլինի, սենյակում առանձնացի ու խոսա, ու ես շատ ժամանակ խոսում էի, ձայնագրում էի, ինձ տեսագրում էի, հիշում եմ նաև YouTube-ում կանալ էի բացել, փակ կանալով ինքս ինձ ուղիղ եթերներ էի անում, այնքան միջով, որ արդեն, որ իմ ձայնը ինձ տանելի էր, որովհետև սկզում անտանելի էր, այդպես, ասեմ, այս հմտությունները իրանք շատ փող կապ, իրար կապված են, որովհետև սրան հաջորդում է արդեն վախերը հաղթահարելու հմտություններ, հա, երբ որ մենք զարգացնում ենք մեր խոսք ու արդեն սկսում ենք աշխատել մեզ վրա պարապել, մենք արդեն դրա հետ զուգահեռ հաղթահարում ենք մեր վախերը։ Եվ մի շատ այստեղ կարևոր էլի կետեր եմ նշել, նպատակները կազմելու հմտությունները, բայց մենք մեր Սվետան կարծում եմ դա շատ ավելի լավ կներկայացնի իր թեման է, ուղղակի երկու խոսքով ասեմ, որ հատկապես ցանցային բիզնեսում շատ կարևոր է սահմանել նպատակներ, հա, դնել նպատակներ, որովհետև հենց նպատակներն են, որ մոտիվացնում են մարդուն ու առաջ են մղում։ Ժամանակի կառավարման հմտության մասին չեմ կարող չխոսել, որովհետև գիտեք, ինձ համար ժամանակի կառավարումը, ես իրան շատ պարզ եմ պատկերացնում ու հենց տենց էլ իմ սկսնակ ժամանակից հենց այդպես էլ վարվել եմ։ Իմ համար ժամանակի կառավարումը դա ամենօրյա գործողությունների ճիշտ կազմակերպելն է։
Իհարկե սկսնակ ժամանակ ես դա այդքան եմ չէի պատկերացնում, որովհետև սովորական տնային տնտեսուհին ինչպես պետք է կառավարի ժամանակը, ինչպես պետք է այդ ամենը հասցնի, սովորի, ամեն դեպքում ես նորից իմ բիզնես խորհրդատուի օգնությամբ սկսեցի, կարծում եմ շուտ եմ սկսել, շուտ եմ հասկացել, ինչպես կարելի է ժամանակը կառավարել, այսինքն տնային գործերի հետ համատեղել այդ ամեն ինչը, եւ ուսուցումը, եւ աշխատանքը, առաջնորդության հմտություններ։ Ինձ թվում է սա շատ կարևոր մի հմտություն է, որովհետև եթե մենք ցանցային բիզնեսում ենք ու շատ-շատ, հա, մեր շուրջ հավաքում ենք շատ մարդկանց, հետևաբար դառնում ենք նաև առաջնորդ, հա, պետք է ձևավորենք նաև առաջնորդության հմտություններ։ Առաջնորդի հմտություններից ամենան ինձ համար կարևորը դա կարողանալ ոգեշնչել և մոտիվացնել թիմին։ Միշտ շուրջը ստեղծել դրական մթնոլորտ, որ մարդիկ քո կողքը լինեն։ Այսինքն նաև հարկավոր է լինել լավատես բիզնեսում։ Գիտեք, կան մարդիկ, կան աղջիկներ, չգիտեմ ձեր թիմերում էլ հնարավոր է լինեն, որ ոչ բոլորն են, չէ, լավատես։ Այսինքն մարդիկ վատատես են, բայց իրանք չգիտես ինչի դեռ բիզնեսում շարունակում են մնալ։ Ինձ թվում է դա շատ կարճ ժամանակ կտևի, եթե չաշխատեն իրենց վրա ու վատատեսից չդառնան լավատես։ Եթե կարելի է, այստեղ մի փոքր առակ պատմեմ լավատեսի ու վատատեսի մասին։ Ուրեմն մի մարդ ունենում է երկու տղա, երկօրյակները ունենում։ Մի տղան անընդհատ դժգոհում է, անընդհատ լաց է լինում, ինչ-որ բանից միշտ դժգոհ է, մի խոսքով, վատատես երեխա։ Մյուս տղան ինքը շատ լավատես էր, ամեն փոքրիկ բանից ուրախանում էր։ Շուտով, այսինքն մոտեցավ երեխաների ծննդյան օրը, հայրը որոշում է, որ ինչ-որ ձևով գոհանա իր դժգոհ երեխային, մի քիչ ուրախացնի, և երեխայի սենյակում քնած ժամանակ շատ խաղալիքներ էր ընցնում տուփերով, այսպես որ հեսա առավոտյան կարթնանա տղան ու ինքը կուրախանա։ Իսկ մյուս երեխայի սենյակում, կներեք արտահայտությանս համար, մի բան ձիու կոմ աղպետ ընում են սենյակի կենտրոնում, հաջորդ օրը երեխան հայրը մոտենում է դժգոհ երեխայի սենյակի մոտ, դուրը բացում է, որպեսզի շնորհավորի իր երեխային և ուրախանա էլի, որ երեխան ուրախացել է, տեսնում է նորից նստած, լացում է, գորգորում է, ինչ ա եղել բալիկս, այսքան խաղալիքները հիմա ես որ քանդեմ թափեմ ովը հավաքելու է ստուփերը ամբողջ սենյակով, մի խոսքով բավոր կորի ու դժգոհելու բանը գտավ ինքը էլի, այսպես շատ դժգոհ սենյակի կենտրոնում լաց է լինում, մտնում է մյուս սենյակ, շնորհավորում է տղային, այս տղան ուրախ վազում է այս կողմ մեկում, ասում է դու ուրախ ես քո նվերի համար, ասում է հա հայրիկ, ասում է իմ սենյակով ձի անցել, ես իրան եմ ման գալիս, այսինքն չգիտեմ ինչքանով էր մոտ սա, բայց ես շատ եմ սա առակը սիրում, որովհետև իրոք նման է, ինչի համար, որովհետև այստեղ երբ որ ինչ-որ փոփոխություն ա լինում, թեկուզ մեր պրոյեկտում, հա, աշխատանքի մեթոդներ կլինեն կամ, չգիտեմ, ֆիրմայի հետ կապված ինչ-որ փոփոխություններ, սկսած են մանրուքից, նավիչոգի նվերը, բայց ինչ ա նավիչոգի նվերը, պետք է գտնել լավը, նույնիսկ վատ փոփոխություն եթե լինում է, իմ կարծիքով ցանցային բիզնեսի մարդը արագ պետք է հարմարվի այդ փոփոխություններին, գտնի այդ վատ երևույթի մեջ լավը ու զարգացնի դա, հա, այդ միգից աշխատի, զարգացնի, դարձնի լավը։ Չգիտեմ ինչքանով կարողացա ներկայացնել իմ թեման ասելիքը, այս թեմայով շատ կարելի է խոսել, բայց ես կարծում եմ, որ անընդհատ այստեղ պետք է զարգանալ, անընդհատ պետք է, ոնց են ասում, եթե ուզում ես քեզ ասեն այո միշտ, միշտ պետք է հենց այդ լավատեսությունը ունենաս, միշտ պետք է քեզ շրջապատեսեն մարդկանցով, իհարկե դրական մթնոլորտ ստեղծելով դա կարող ես շրջապատել, որպեսզի հաջողես քո բիզնեսում, առաջ շարժվես ու էլ ավելի զարգանաս։
Եվ վերջում նաև խոսեցի հա հաջողության մասին, միգուցե շատերի համար մանրուք լինի, բայց ես կարևորում եմ, որովհետև էլի սովորել եմ իմ նաստավնիկից, ամեն առիթով, ամեն փոքրիկ հաջողությամբ, հա, միշտ պետք է գովել են մարդուն, ով ընտրել է քեզ ու քո շուրջն է, ովքեր համախոված են, հա, քո շուրջը, հենց այդ ունակության վրա էլ աշխատեք աղջիկները, այսինքն մի զլացեք, եթե ինչ-որ մի փոքրիկ բան ալինում, ու դուք հենց այդ պահին կարող եք շնորհակալ լինել մարդուն կամ հաջողախոսել, ուրեմն դա արեք, մի հետաձգեք երբեք։ Եվ հիմա ուզում եմ մեծ սիրով այստեղ հրավիրել Faberlic online պրոյեկտում այս պահին ավագ փող տնօրեն, շուտով ապագայում տնօրեն, մեր սիրելի Անահիտ Պապիկյանին։ Անահիտ ջան, համեցիր։ Շնորհակալ եմ, սիրելի Լուսինե։ Ինձ էլ պատիվադրվել սերտիֆիկատը փոխանցել Քնարի Խաչատրյանի կողմից մեր շատ սիրելի հաջողված ոսկե տնօրեն Լուսինե Հովանեսյանին, տարոսը ինձ Լուսինե ջան, ավաղ տարի, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այս գեղեցիկ սեմինարի համար մեր էլիտար տնօրեն Քնարի Խաչատրյանին և իր բոլոր տնօրինական կազմին, լսող եմ շուտով մենք էլ կընդգրկվենք այդ կազմում։ Ես Անահիտ Պապիկյան եմ, ավագ փող տնօրեն Faberlic online պրոյեկտում, երկու երեխաների մայր և իրավաբան առօրյա կյանքում։ Ինչպես ես եկա այս հիանալի պրոյեկտ, եկա Մարի Սարգսյանի SMS-ի միջոցով, ոնց որ բոլորս ենք եկել, նախ ասեմ, սկզբում շատ-շատ էին SMS-ները գալիս, բայց ես շատ հավես ձևով կարողանում էի առարկեմ, ասում էի փոքր երեխա ունեմ, չեմ կարա, ժամանակ չունեմ, իրանք էլ չէի շարունակում, բայց մի օր Մարի Սարգսյանը գրեց, անկեղծ ասած SMS-ի մեջ արդեն վստահություն կար, համաձայնեցի համարս տալ, խոսեցինք, հասկացա, որ կարելի է փորձել, ինչի չէ։ Խորհրդակցեցի ամուսնուս հետ, դե ինչպես միշտ պիտի մուծումներս ինքը աներ, ասեցի գն, ուզում եմ փորձեմ, ասում են վաճառք չես անելու, տանից ես անելու, մանավանդ միջազգային բիզնես է, դա այսպես քմծի ծաղով ասած թիթեռ նկարելու ժամանակ ունես, բայց քանի որ ես որոշել էի, ասա դե լավ, մեր փորձը մեկը կորցնեն ոչ մի բան չկա, ասում են ոչ մի բան չես կորցնում, ուղղակի անեմ։ Անմիջապես գրանցվեցի, առաջին քայլը սարեցի ակտիվացիոն, առաջինը գրանցեցի մամայիս, իմ տակ շուկան, մինչև որս իմ հավատարիմ օգտվողնա, ու իրոք տակ շուկան ամենա հավատարիմնա, չանդես եք, առաջինը ինքնա։ Արագ սկսեցի աշխատել, հիշում եմ 200 բալը շատ հեշտությամբ արեցի, 200-ից հետո ամուսնուս մոտ լրջություն եկավ, իմ մոտ անլրջություն եկավ, ես կարելի ասել իրոք կարմիր դիպլոմս դեռ կանչում էր, կողմնակ ինչ-որ աշխատանք էի փնտրում, մոտ մեկ տարի անտեղի կորցրեցի այն գործի մեջ, հետո հասկացա մեկ տարի հետո ունային եմ նստել, ու ասում ափսոսեցի իսկականից, դրանից հետո արդեն ամաչում էի Մարիին զանգեմ, որովհետև կապ չէի հաստատել իր հետ, ոչ մի անգամ, դե արդեն մտածում էի դուրս եմ եկել, բայց հավատարիմ օգտվող էի միշտ, հետո Մարիս զանգեց, իմ ամենասիրելի նաստավնիկը, զանգեց ինքը իր հետ մոտիվացիոն հետաքրքիր ոճով ինձ ասեց, դե ափսոս ես էլի մի հատ փորձի, արա, ու արեցի, արեցի, բայց արդեն սկսնակի անհանգստությունով, արդեն ինչ-որ սենց վախերով, բայց մի բան էր տարբերությունը, որ ես արդեն հստակ գիտեի, ես ընտրել եմ հենց ցանցային բիզնեսը, որովհետև արդեն բալիկներս փոքր էին, չէի կարող դուրս գալ, ու խոսքով արդեն որոշեցի անել։ Ես սկսեցի աշխատել, արդեն տանս անդամները հասկացան, որ ես չէ լուրջ աշխատում եմ, իմ ժամանակը սկսեցին գնահատել, սկայպներ, ամեն ինչ, ամուսնուս մոտ էլ եկավ լրջություն, այն ժամանակ, երբ որ մի անգամ սկայպ էին նայում, այն ժամանակ համակարգչով էին դեռ, հեռախոսները նորմալ չեն,
Դա 2017-ի մասին եմ խոսում թիվը։ Ու այսպես Skype-ը թեքեցի, ամուսինս տունն էր ու քնարիկս խոսում էր փողերից։ Ինքը արծաթից հետո ոնց որ նոր էր չեք ստացել, սեմինար էր եղել, հիշում եք, չէ՞։ Ու ասած խոսում ու ես զգում եմ, որ ինքը լուրջ լսում ա ասենց։ Ու դրանից հետո իր վերաբերմունքը լիարժեք փոխվեց։ Ու ստեղ էլ խորհուրդ, որ ամուսիններին հետ մի պահեք ձեր բիզնեսից, միշտ խոսացեք իր այդ ամեն ինչի մասին, պլանավորեք միասին, որովհետև երբ որ իրանք լուրջ են դառնում, արդեն դառնում ա առաջին պատնեշը հաղթահարած, որովհետև իրանք մուծումներին պիտի օգնեն, իրանք էլ երբ որ մուծում են անում, դու պատասխանատվություն ունես, որ պիտի լավ գործես։ Այսպես արդեն սկսեցինք ու հիշում եմ 600 բալս արդեն անում էի, ասեցի, գիտես գնել արդեն 600-ը, ես լիդերը։ Ասաց դե որ տեսա կիրակի օրա, կատալոգը փակվում ա։ Ժամը 10-ին գիշերը ասեց, ես գնում եմ լիցքավորեմ, դու 50 բալը տարա։ Հիմա ես ասում, չէ, մեջ չի, հաջորդ կանեմ, արդեն մոտս բանը, վաղ կա, չէ։ Ասաց գիշերը 10-ին իջավ լիցքավորեց, հիմա ես 50 բալը արել եմ, ու արդեն մեջս ավելի պատասխանատվություն ես, պիտի արդեն շատ ամեն։ Հիմա այստեղ էլ ա մի հատ հարց, աղջիկներ, հատկապես երբ որ դուք բիզնեսի մեջ եք, մի խուսափեք 50 անելուց, որովհետև երբ որ 50 եք անում, ձեր ամենաչնչին եկամուտն էլ երբ որ նստում ա, ձեզ արդեն դրդում ա նոր ստատուսների։ Ինքը բերում ա ձեզ պատասխանատվության, որ այդ 50-ի համար դու արդեն ինչ-որ մեկի առաջ ես պատասխանատու, ոչ թե մենակ քո առաջ, այլ քո ընտանիքի առաջ է։ Ո՞տեւ դու սյոտակի արդեն ներդրում ես անում քո բիզնեսի մեջ։ Ու այսպես ես արդեն կարողացա անել, աշխատել, ու իմ մեջ այդ խորհուրդը, որ ամրացա, որ ես երբեք երկրորդ այլ աշխատանքի մասին չպիտի մտածեմ, եւ իսկապես ես հասկացա, որ ցանցային բիզնեսը դա այն ոլորտն է, որ ինքը չի սիրում, որ իր հանդեպ անլուրջ ես վերաբերվում։ Եթե դու ուզում ես հաջողվես, ուրեմն դու պիտի ֆիքսվես ու կենտրոնանաս միայն իր վրա, պիտի ունենաս հստակ որոշում։ Ու երբ որ դու գիտես մի բան, օրինակ երբ որ դու ուզում ես մի պտուղ, ծառը գիտես ինքը հարուստ բերք տվող ծառը, բնական է դու պիտի իրան տնկես, խնամես, չէ, տարիներ, անգամ 3 տարի ծառը պետք է, որ դու կարողանաս հասնես քո ուզած պտղին։ Դրա համար ուշադիր եղեք ու մի անտեսեք, դա իմ սեփական փորձից եմ ասում։ Դրանից հետո արդեն անմիջապես ես սկսեցի աճել իմ սիրելի նաստավնիկի օգնությամբ, դարձա ավագ լիդեր, ավագ տնօրեն։ Հետո դարձա փոխտնօրեն, մարդ զանգեց, «Ա, փոխտնօրեն ես ո՞ցել»։ Դնեցին երեխաներին, սկսեցին շնորհավորել, իբրև թե ես արդեն չգիտեմ ինչ էի։ Երեխեք արդեն սկսեցին իրենց պլանները կազմել, «Մամա, ես էս սենյակն եմ ուզում»։ Դե արի ու մի աշխատի։ Ու այդպես արդեն ավագ փոխտնօրեն ծրագրերը իրոք մեծ են, նպատակները շատ մեծ են, որովհետև իրոք մեծ գումարներ է ստեղ են ու իմ նպատակները լիարժեք կապված են հենց սրա հետ ու իմ ամուսնու հետ, որովհետև մենք համատեղ ենք անելու պայմանագիրը ընտանեկան բիզնես որպես։ Այնպես որ մի խորհուրդ է, եթե իրոք կարողացել եք ես, եկ ուրիշը, ուրեմն կարող եք նաև դուք, վստահ եղեք ու մի կասկածեք։ Այսքանը, շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք։ Ոլորտում իրոք հիանալի գեղեցկուհի հաջողված արծաթյա տնօրեն Նարինե Գրիգորյանին։ Շնորհակալություն Անահիտ ջան, ես նույն պես շնորհակալություն ձեր ներկայացումը։ Օ, այնքան լավ թեմա եմ պատրաստել ձեզ համար։ Ցանցային մարքեթինգի բիզնեսի 15 առավելությունների շուրջ եմ խոսելու։ Ամենաառաջնային առավելությունը բիզնես սկսելու համար փոքր ռիսկեր եւ փոքր ծախսեր։ Ինչ ենք անում բիզնեսի սկսելու համար, ընդամենը որպես քին, որպես մայրիկ, որպես տնային տնտեսուհի, այն ամենը, ինչ որ այդպես թե այնպես գնում ենք տարբեր խանութներից, սուպերմարկետներից, ընդամենը կատարում ենք նույն գնումները մեր ֆիրմայում։ Եվ փոքր ռիսկեր իհարկե կորցնելու ոչինչ չունենք, եթե մեզ մոտ ասված չանի, ինչ-որ մի բան այնպես չստացվի։ Երկրորդ առավելությունը, կարծում եմ կգնահատեն հատկապես վարձու աշխատանք ունեցող մարդիկ, ազատություն։ Դուք ազատ եք բիզնեսում ամեն առումով։ Չկա գուծենիկ, չկա տնորեն, ինքները ձեր տնորենն եք, աշխատում եք այնտեղից, որտեղից որ ցանկանում եք,
աշխատում եք այնքան, ինչքան որ ցանկանում եք եւ կարող եք վաստակել այնքան, ինչքան որ դուք ինքներդ եք ցանկանում։ Եվ իհարկե հաջորդ առավելությունը բիզնես բոլորի համար։ Այս բիզնեսում կարող են աշխատել ցանկացած մարդիկ, հա, անկախ տարիքի, սեռի, բնավորության, խելացության, մասնագիտության, բնակավայրի, անգամ դրամապանակի հաստության։ Հաջորդ առավելությունը, աղջիկներ ջան, անսահմանափակ եկամուտ ստեղծելու հնարավորություն։ Օրինակ դուք այս բիզնեսում ինչքան գումար եք ցանկանում վաստակել։ 1 միլիոն դրամ, 3 միլիոն դրամ, 10 միլիոն, 50 միլիոն։ Հաջորդ առավելությունը՝ միջազգային բիզնես սկսելու հնարավորություն։ Մեր ֆիրման գործում է շուրջ 40 երկրներում։ Պատկերացնում եք, 40 երկրներում դուք կարող եք հրավիրել գործընկերուհիներ եւ օնլայն տանը ձեր տակու բազմոցին նստած շփվել, աշխատել։ Եվ մենք ունենք արդեն վառ օրինակներ, տնօրեններ, ովքեր ապրում են Հայաստանի սահմաններից դուրս։ Նաև վառ օրինակ է մեր Քնարիկ Խաչատրյանը, ով իր բիզնեսը իր գրպանում, իր ճամբրուկի մեջ տեղավորելով շուտով տեղափոխվելու է Կիև բնակվելու։ Հաջորդ առավելությունը հիմա ձեզ ասեմ, նշումներ եմ արել, որ բաց չթողնեմ։ Շփում։ Այստեղ մենք զարգացնում ենք մի հմտություն, որը կոչվում է շփում։ Դու մենք շփվում ենք տարբեր մասնագիտության տեր մարդկանց հետ, տարբեր խելացության, տարբեր զբաղվածության, տարիքի, եւ բացի այն, որ մենք ինքներս ենք մեր գիտելիքները փոխանցում եւ օգնում այս բիզնեսում հաջողել, այլ շատ ավելին մենք սովորում ենք շփման միջոցով, եւ այսօր աշխարհում ամենաթանկ վարձատրվող, գնահատվող հմտությունը դա շփվել կարողանալու հմտությունն է։ Հաջորդ առավելությունը, որի ես ինքս անչափ շատ եմ սիրում, ընկերություն։ Մենք ինքներս մեր ամբողջ կյանքի ընթացքում ձեռք ենք բերում լավագույն դեպքում 5, 6 կամ 10 մտերիմ ընկերներ, իսկ այս բիզնեսում մենք հնարավորություն ունենք ստեղծելու հարյուրավոր ընկերություն, հա, հազարավոր անգամ, եւ մի շատ հաջողակ մարդ ցանցային մարքեթինգի բիզնեսում ասել է, եթե դուք ունեք 1 միլիոն ընկեր, ապա դուք ունեք 1 միլիոն դոլար։ Հաջորդ առավելությունը՝ ճանաչում։ Երբ դու հանրաճանաչես քո երկրում, քաղաքում, շրջապատում, քեզ ճանաչում են որպես հաջողակ կայացած հարուստ բիզնես լեդի, ինչու ոչ, աշխատանք ընտանիքի հետ։ Մենք ունենք շատ լավ օրինակներ մեր արդեն պրոյեկտում։ Մեր Քնարիկ Խաչատրյանը աշխատում է իր ամուսնու հետ, արդեն նշեցի մեր Արմինե Գրիգորյանը իր ամուսնու հետ, ունենք օրինակներ, որ քույր եղբայր են աշխատում, մայրն իր երեխաների հետ է աշխատում, այնպես որ այս բիզնեսը կարող է քանել նաև ձեզ մտերիմ և հարազատ մարդկանց հետ։ Հաջորդ առավելությունը, իրոքը, հա, ունենք ուսուցման համակարգ եւ օգնություն։ Կարծում եմ այս հնարավորությունը դուք ոչ մի ոլորտում չեք գտնի, որովհետեւ ոչ մի ոլորտում ձեր ձեռքը բռնած, ձեզ չեն օգնի գումար աշխատել։ Ընդհակառակը, մյուս ոլորտներում խանգարում են, ձեզ դուրս են հանում, որ իրենք շատ ավելի վաստակեն, ավելի բարձր պաշտոնին հանգնեն։ Ու ցանցային մարքեթինգի բիզնեսում տնօրենները անսահմանափակ են։ Այս սրահում ցանկանում եմ, որ այս սրահում նստած բոլոր անդամները, մասնակիցները այս տարի դառնան տնօրեններ, որովհետև այստեղ կա այդ հնարավորությունը։ Եվ ամենակարևոր առավելությունը անձնական աճ եւ ինքնազարգացում։ Այսքան ինքնազարգանալու, փոխվելու, սովորելու հնարավորություն ոչ մի ոլորտում չկա։ Այստեղ ներկա գտնվող տնօրեններին, եթե մենք հարցնենք, ինչպիսին էիք դուք միջև բիզնեսը միանալը, եւ ինչպիսին եք հիմա, բոլորը ժպտում
են, որովհետև նույնը չեն, փոխվել է, փոխվել են մտածելակերպ, սովորույթներ, եթե փոխվել են բոլորս, եթե փոխվում ենք մենք, ապա աշխարհը փոխվում է մեր շուրջը։ Եվ ամենա դժվար աշխատանքը, եկեք համաձայնվենք, աշխատանքն է ինքներս մեր վրա, չէ՞։ Եվ այս բիզնեսում ամենակարևորը, որ մենք աշխատում ենք ինքներս մեզ վրա։ Ես թվարկեցի այնպիսի առավելություններ, որոնք դուք չեք գտնի, բացի ցանցային մարքեթինգի բիզնեսից, ոչ մի ոլորտում։ Այսքանն էի պատրաստել ձեզ համար, հիմա խոսքը կփոխանցեմ։ Կայացած բիզնես լեզի հոխտնորեն Արփինե Բաբիկյան։ Հանդիսանում եմ փոխտնօրեն Բաբանի հոլնայ պրոյեկտում։ Այսօր ուզում եմ մի փոքր խոսել իմ հաջողության անցած ճանապարհի մասին և ամենակարևորը, ինչպես սովորեցի գնահատել ինձ և բոլորիս համար թանկ ժամանակը։ Պատմեմ, թե ինչպես եկա պրոյեկտը։ Ապրում էի մեծ ընտանիքում, ընտանիք երեխաներ, դրսում աշխատելու մասին ուղղակի խոս գնալ անգամ չէր կարող։ Ես էլ աշխատասեր նպատակասլած մարդ, որ ուզում էի աշխատել և փնտրում էի տարբերակ, որը կլիներ գուցեև աշխատանք տանից։ Ունեի հեռախոս, կարողանում էի մտնել սոցիալականներ դուրս գալ, բայց հեռախոսի հաշիվ չէր, ուղղակի կարողանում էի մտնել ու դուրս գալ, ու անդամ տեսնում էի իմ հրաշքն ազդավնիք Մարիամ Միրզանի գործունեությունը, ու մտածում եմ, որ հենց նոր հեռախոս ունենամ, ամենաառաջի բանը, որ պիտի անեմ, պիտի գրեմ Մարիամին ու հարցնեմ, Մարիամ ջան, ինչով ես զբաղվում, ես էլ եմ ուզում աշխատել, ինձ էլ շատ հետաքրքրում, այդ կարգի հետաքրքրում է ինձ այդ աշխատանքը, ու գնելուց հետո հեռախոսը անմիջապես գրեցի Մարիամին, Մարիամ ջան, ինչով ես զբաղվում, ու նշեցի, որ ընդհանրապես գաղափար չունեմ այս պրոյեկտի, այս բիզնեսի ու այս աշխատանքի մասին։ Մարիամս լինելով փորձառ ու արդեն որոշակի աճ ունենալով այս բիզնեսում, ցեց ամենից ինչ ներկայացնել ու գաղափարը ընդհանուր ինձ շատ դուր եկավ, գրավեց։ Դե Մարիամ ջան, քեզ տեսնեմ, ես պատրաստեմ, ոչինչ չգիտեմ, բայց ուզում եմ սովորել, ուզում աշխատել ու կարողանալ։ Եվ այդպես սկսեցի աշխատել, հասկացա, որ չէ, ինքը լավ, ինքը ծրագիրը շատ լավ ու շատ մեծ հեռանկարներ ունի, ու սկսեցի մեծ տեմ տալ իմ աշխատանքին, աշխատեցի ունեցա առաջի ստատուսս, առաջի ձեռքբերումը, որը ինձ շատ-շատ ոգևորեց, դրանից հետո տեղի պիտի ունենար սեմինար, առաջին անգամ մեր հրաշքնային քաչատրյան գրասենյակում, տեղի ունեցա սեմինար, ու ես պիտի որոշել էի մասնակցել սեմինարին, ունեցի ամուսնուս խնդրանքով, որ խնդրում եմ սեմինարա լինելու, ինձ կտանես, ասեց ես աշխատանքի եմ, ոչինչ չեմ խոստանում, եթե հարմար եղավ, ստացվեց մի գուցե։ Ու ես ինչ արեցի, եսպես կազմ պատրաստ, առավոտյան հակել եմ պատրաստ կազմում, բայց դե 50-50-ը չգիտեմ, կգնամ, չեմ գնա, այսպես անորոշ վիճակա, այնպես ստացվեց, որ մի փոքր շտեկան աշխատանքից, ու ասեց քեզ 5 րոպե ժամանակ պատրաստելու համար, ես արդեն հակած կարծ պատրաստ կասպասի, 5 րոպե էլ պետք, ես պատրաստ եմ։ Այդպես գնացինք սեմինարին, արդեն ուշացված, ներս մտա, տեսա բոլորը տեղավորվել են, իրենց տեղերում նստած սկսում են արդեն, միայն վերջում մեկական աթոռ էր ազատ մնացել, կարծես ինձ ուր սպասում է աթոռը, այսպես նստեցի ու լսում եմ հաջողակ կանանց պատմությունը, պատմում են այսպես մոտիվացիաս բարձրացել, ոգևորված, լսում եմ բոլորի պատմությունը, հաջողակ կանանց պատմությունը, ինչպես են հաղթահարել, ինչպես են այս բիզնեսի շնորհիվ բացահայտել իրենց, ու հենց այդ օրը ես ինձ խոստացա, որ գալու եմ մի օր, որ ես եմ լինելու իրենց տեղում ու ես եմ պատմելու իմ հաջողության պատմությունը։ Ինչպես տեսնում եք, աղջիկ սա այն պրոյեկտն է, սա այն բիզնեսն է, որը մեզ հնարավորություն է տալիս մեզ բացահայտելու, ճախրելու, թևածելու, նպատակներ դնելու, երազանքներ կառուցելու։
Ու այդ օրվանից սկսեցի գնահատել ժամանակս, ասեցի վերջո, ամենաթանկ բանը ժամանակը ներդնելու եմ այս աշխատանքի մեջ ու հասնելու եմ նպատակներիս իրականացմանը։ Այս ժամանակ, որ հիշում եմ, ինչքան անիմաստ ժամանակներ, հեռուստացույց, սերիալներ, հաղորդումներ, հազագեր, ընկերուհիներ, այդ ամեն ինչը հետին պլան մղվեց, արդեն կառավարեցի, որ ընտանիքի հետ համատեղելով կարողացա նաև կառավարել իմ ժամանակը ճիշտ, առանջատեցի կարևորն անկարևոր, իսկ հարգոր այս բիզնեսում այո, ժամանակը ամենակարևորն է, ամենաթանկն է, հատկապես։ Այ միշտ նշում եմ ես այս խոսքերը, երբ որ շատերն ասում են, ես ժամանակ չունեմ, ես միշտ իրենց ասում եմ, ոչ, մենք ունենք ժամանակ այնքան, քանի դեռ ապրում ենք։ Մեզ ուղղակի էներգիա է պետք։ Էներգիա ներդնել այն գործի մեջ, ինչը սիրում ես, ինչը գնահատում ես, ինչին դու հավատում ես։ Դրեք էներգիա ամեն ինչի մեջ, ինչ էներգիա որ տալիս եք այդ մակարդակով, այդ աստիճանով դուք այդ ամենը ստանում եք։ Եվ ուզեմ նաև մի մեջբերում են անվերջում, երբ ասում է տարին ունի երկու օր, որ մենք ոչինչ չենք անում, այդ երկու օրը մեկը երեքն էր, մեկն էլ վաղնա։ Այնպես որ հարմարավետ է այսօրը հիմա հենց այս պահին ճախլելու, երազելու, հավատալու և իհարկե արժանապատիվ ապրելու համար։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ խոսքս տրամադրել եւս մի հիասքանչ կնոջ, ով այս պրոյեկտի շնորհիվ գնահատեց իր ժամանակը և հասավ բարձր ստատուսների, ուզում եմ որ դիմավորեք ոսկյա տնօրեն Նաիրա Ասատրյանին։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ Արտինե ջան, ես էլ քեզ կտրամադրեմ քո առաջին սերտիֆիկատը պրոյեկտում և շատ-շատ եմ ուզում, որ դու մյուս տարի արդեն այս ժամանակահատվածում ոչ թե ավագ լիդերի ստատուսում լինես, այլ արդեն ավագ տնօրենի։ Ինչպես Արտինեն ներկայացրեց, ես Նաիրա Ասատրյանն եմ, նախկինում թարգմանչուհի, այժմ արդեն զբաղվում եմ միայն ցանցային բիզնեսով։ Գուցե շատերը զարմանան և իմ շրջապատում իսկապես շատերը զարմանում են իմ որոշման հարցում։ Չգիտես ինչու մարդիկ մտածում են, որ եթե դու ավարտել ես համալսարանը, դու ունես մասնագիտություն, ուրեմն պարտադիր պետք է աշխատես այդ մասնագիտությամբ։ Ես այդպես չէի կարծում։ Ես շատ շնորհակալ եմ իմ նաստավնիկներին ինձ այս պրոյեկտին ծանոթացնելու, հրավիրելու և որ ամենակարևորն է սովորեցնելու, ստեղծել անսահմանափակ աջող եկամուտներ։ Այսօր ես որոշել եմ ձեզ պատմել եկամուտի տեսակների մասին մեր ֆիրմայում, որը որ համոզված եմ ձեզանից շատերին կօգնի, որպեսզի դուք ավելի լավ, ավելի ճիշտ պլանավորեք ձեր անելիքները արդեն ֆիրմայում։ Երբ որ սկսում ենք բոլորիս համար առաջնայինը տնօրենի ստատուսին հասնելն է, այնպես չէ՞։ Այո, այո։ Եվ ով է տնօրենը, ով որ ունի թիմային 3000 բալ ապրանքաշրջանառություն։ Ես էլ եկա, ճիշտ է, այդքան էլ հեշտությամբ չեմ հասել տնօրենի ստատուսին, քանի որ համատեղում էի ընտանեկան բիզնեսի հետ, թարգմանություններ, փոքր երեխաներ և ցանցային բիզնես։ Բայց երբ որ դարձա տնօրեն, շատ լավ հիշում եմ, տնօրեն նաստավնիկը ինձ զանգեց, շնորհավորեց, որ նա ով դու արդեն տնօրեն ես, շնորհավորում եմ, և ինչ ասաց ինձ, ասաց, որ բայց գիտես չէ, որ սա ընդհանրապես այս պրոյեկտում, այս բիզնեսում առաջին աստիճանն է, դու դեռ շատ աստիճաններ ունես բարձրանալու։ Ես այն ժամանակ միգուցե այդքան չգնահատեցի այդ խորհուրդը, բայց հիմա եմ հասկանում, թե դա ինչ թանկ խորհուրդ էր, քանի որ ես կարող եմ ուղղակի ուրախանալ տնօրենի ստատուսով և երկար տարիներ մնալ որպես տնօրեն։ Ասես դե շուտ արա բացի մարքեթինգ պլանը, որ քո մյուս ստատուսները պլանավորենք։ Ես արդեն ավելի լուրջ սկսեցի ուսումնասիրել մարքեթինգ պլանը և ինձ շատ ոգևորեցին մեր որակավորման բոնուսները,
Ես արդեն տեսնում էի միայն ստատուս եւ բոնուս, ստատուս եւ բոնուս։ Իդեպ ձեզ էլ եմ խորհուրդ տալիս անպայման այսօր մտեք ինձ ձեր անձնական կաբինետում, համագործակցություն բաժնում, նայեք այդ բաժինը եւ որոշեք ձեր ստատուսը եւ որքան բոնուս եք ստանալու արդեն համապատասխանաբար։ Եկեք միասին հաշվենք այս 4 տարիների ընթացքում որքան որակավորման բոնուս եմ ես ստացել, հա? Եվ միասին պլանավորենք նաև ձեր ստատուսները։ Ուրեմն տեսեք, երբ որ մենք ֆիրմայում հաստատում ենք որևէ ստատուս 18 կատալոգների ընթացքում 8 անգամ, մենք ստանում ենք համապատասխան որակավորման բոնուս, չէ՞։ Տնօրենի ստատուսի համար ես ստացա իմ առաջին 1000 եվրո բոնուսը։ Այնուհետև սկսեցի պլանավորել մյուս ստատուսը։ Մյուս ստատուսին հասնելու համար պետք է ունենայի 1 տնօրինական ճյուղ։ Երբ որ հաստատեցի ապակ տնօրենի ստատուսը, այդ ժամանակ արդեն ունեցա 500 եվրո բոնուս։ Հետո 1500։ 1500։ Արդյունքում ես կօգնի։ Բայց ինչքան որ բարձրանում ես աստիճանները, այդքան բոնուսները ավելի են մեծանում եւ այդքան ոգևորությունը ավելի մեծ է, ավելի արագ բարձրանալու, չէ՞։ Եվ ես 1 տարվա ընթացքում հաստատեցի արծաթյա եւ ոսկյա տնօրենի ստատուսներ, այսինքն 2000 եվրո եւ եւս 3000 եվրո։ Հիմա աշխատում եմ արդեն սուտակե տնօրենի ստատուսի վրա, որը որ ինձ կտա 4000 եվրո։ Բայց բոլորը դեռ հասկանում եք, որ դա այդ բոնուսները մենք ստանում ենք անկախ մեր 21 օրվա եկամուտից, չէ՞։ Մի հետաքրքիր բան եղա, մեր ֆիրման միշտ հետաքրքիր ամենակնկալներ է անում։ Մի օր հասկացա, թե գիտեմ արդեն մոտավոր որքան գումար պետք է ունեցնի 21 օրվա համար։ Իհարկե շատ եմ սիրում միշտ կատալոգի այդ հաջորդ օրը, ինձ թվում է շատ-շատ այդ կսիրեք։ Բոլորն են սիրում։ Նայեմ այն հաշվում, ինչ որ գումարից շատ է նստել։ Շատ լավ է, որ շատ է նստել, բայց այս ինչ է, դուք հասկանա։ Դե մեր մոտ մանրամասը ամբողջական ինֆորմացիան տրվում է կաբինետում։ Պարզվեց, որ մենք ունենք նաև կայունության բոնուս, այսինքն ես կատարել էի անձնական 100 բալ և պահել էի իմ հաստատված ստատուսը և ֆիրման ինձ տվել էր նաև կայունության բոնուս։ Բայց դա էլ ձերքի չէ, ասեմ ավելին, ես հիմա ձգտում եմ ադամանդյա տնօրենի ստատուսին ու կարծում եմ այս բոնուսի մասին, որ լսեք բոլորը կձգտեք այդ ստատուսին, որովհետև ադամանդյա տնօրենները տարվա մեջ 2 անգամ ստանում են իրենց ամբողջ թիմում տնօրենների, թանկարժեք տնօրենների ստացած չեկերի 30%-ը։ Բայց դա էլ դեռ ամենը չի, ասեմ ինձ ինչն է շատ դուրեկել ես բիզնեսում, ես ինքս միշտ մտածել եմ, որ աշխատեմ եւ անշարժ գույք ունենամ, որը որ հետո ավելի մեծ տարիքում կտամ վարձակալության եւ ապահով ծերություն կունենամ, դե բոլորս էլ սիրում ենք, չէ՞, ապահովություն։ Կարծում եմ ոչ մեկ թոշակի հույսին չի պատկերացնում իրան։ Եվ ի՞նչ եք կարծում Հայաստանի պայմաններում, քանի հատ անշարժ գույք կարելի է ձեռք բերել 4 տարվա ընթացքում։ 1 կամ 2 լավագույնը։ Ոչ մեկ, ոչ մի։ 1 հատ գոնե կարելի է ձեռք բերել, չեք կարող։ Չո, չէ, դժվար։ Շատ դժվար։ Հիպոթեքով լավ։ Հիպոթեքով։ Ահա, բոլերը նայում են, որ անհնար է։ Իսկ ուզում եք ես ձեզ ցույց տամ ուղին, թե ինչպես կարելի է մեր բիզնեսում դրան համարժեք պասիվ եկամուտ ստեղծել։ Իհարկե։ Ուզում եք։ Ուրեմն տեսեք, ես ինքս 4 տարվա ընթացքում մեր պրոյեկտում ստեղծել եմ NPC պասիվ եկամուտ, որը որ կստանայ 3 հատ անշարժ գույք ունենալու դեպքում, այսինքն 4 տարում պետք է հասցնեի 3 հատ տուն գնել ու տալ վարձակալության։ Ինչ եմ արել ես։ Ես օգնել եմ կանանց, որպեսզի նրանք էլ մեր պրոյեկտում դառնան տնօրեններ եւ նրանց թիմային ապրանքաշրջանառությունից հիմա ստանում եմ 5% եկամուտ, որը որ կազմում է մինիմում 86000 դրամ։ Իհարկե դա մինիմում, որովհետև ունեմ արդեն
ճյուղեր, որոնք որ ինձ տալիս են 150 000 դրամ եւ ավել եկամուտներ։ Բրավո, քառակուսի։ Այսինքն, որքան շատ տնօրեններ, այդքան ավելի բարձր ստատուսներ եւ այդքան ավելի մեծ բոնուսներ։ Արդեն դա պատկերացրեցիք, չէ՞։ Մենք տեսա մի մոտ կողմ, ինչ որ մի բան պակաս ասացի, չեմ ուզում դες։ Հա, ամենակարևոր մյուս բոնուսը չասացի, մայրության բոնուս։ Մեր ֆիրման ինքը շատ բարձր է գնահատում, որ կանայք այնքան կազմակերպված են, որ կարողանում են համատեղել ընտանիք, երեխաներ եւ բիզնես։ Բոլոր այն խորհրդատուները, ովքեր որ ֆիրմայում ունեն փոխտնօրեն եւ ավելի բարձր ստատուս, եւ ունենում են առաջին բալիկը, ֆիրման նրանց տալիս է մոտ 500 եվրո բոնուս։ Երկրորդ, երրորդ եւ մյուս բալիկների դեպքում արդեն մոտ 1000 եվրո բոնուս։ Դա էլ դիտի իմացեք։ Եվ որ մյուս կարևոր բանը, որ կարծում շատ-շատերն են հենց այդ իմանալով համագործակցություն ֆիրմայի հետ, դա այն հնարավորությունն է, որ ֆիրման մեզ թույլ է տալիս, որովհետև մենք մեր այս ամբողջ ստեղծածը փոխանցենք որպես ժառանգություն։ Կարծում եմ դա էլ շատ կարևոր մի բան է, որ պետք է գնահատենք։ Իհարկե մենք ունենք անվճար ճանապարհորդություններ ֆիրմայի կողմից։ Դե գիտեք ոնց է, թանկարժեք տնօրենները այնպես չի, որ իրանք պետք է ձգտեն անվճար ճանապարհորդություններ, քանի որ նրանք այնքան եկամուտ ունեն, որ իրենք են կարող են ճանապարհորդել, իրենց կարող են թույլ տալ, բայց թանկ այդ անվճար ճանապարհորդությունների ամենահավեսը այն է, որ մենք հնարավորություն ենք ունենում գտնվելու մեկ վայրում աշխարհի բոլոր թանկարժեք տնօրենների հետ։ Ահա, կարծես թե ամբողջը ասացի։ Հիմա այսպես նայում եմ բոլորը, նայում եք, բոլորի աչքերը փայլում են եւ բոլորը ուզում եք հասկանալ, թե ինչպես կարելի է այդ ամենը ստեղծել ֆիրմայում։ Իհարկե պետք է շատ աշխատեք։ Ամենակարևորը, որ պետք է դրական դրամատրված լինեք, այսինքն չնվնվակ կամ լավ մի հատ փորձեմ տեսնեմ ոնց կլինի, սա փորձադաշտ չի, սա բիզնես է, որը որ դուք պետք է սկսեք ուսումնասիրել զրոյից, ես ինքս էլ, չեմ ասել, ես համալսարանն եմ ավարտել, ես թարգմանչուհի եմ, ես բիզնես ունեմ, ինձ էստա ոչինչ պետք չի սովորել, չէ։ Ես իմ նաստավնիկի ուղարկած բոլոր նյութերը ուսումնասիրել եմ եւ համարել եմ ինձ համար մի հատ նոր մասնագիտություն։ Եվ խորհուրդ եմ տալիս ձեզ եւս այդպես վերաբերվել այս բիզնեսին։ Որոշում կայացրեք, հստակ որոշում կայացրեք եւ գործեք։ Մշտապես շփվեք ձեր փորձառու նաստավիկների հետ։ Ի վերջո հիշեք, որ տնօրեններ չեն ծնվում, տնօրեններ դառնում են։ Իսկ հիմա հայտարարում եմ coffee break։ Դուք ունեք 20 րոպե ժամանակ, որպեսզի մոտենաք, հյուրասիրվեք, նկարվեք եւ շփվեք փորձառուների հետ։ Ուղիղ 14:40 կհանդիպենք եւ կշարունակենք սեմինարը։ Նաեւ ջան, շնորհակալ ենք քո թանկ ժամանակը այսօր մեզ տրամադրելու, քո հաջողության պատմությունը ներկայացնելու համար։ Մերսի շատ։